Ազգանիջով ու Մեծարգով փոխնախագահ, հարգելի գործընկերներ, քննարկվող վարկային ծրագիրը էլեկտրոէներգիայի հաղորդման ցանցի վերականգնման ծրագիրն է, որը ստորագրվել է Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի մեջ, մինչև վարկի ընդհանուր ծավալը 37 միլիոն, մոտ շուրջ 37 միլիոն Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլար արժողությամբ է, 25 տարվա վարկային ծրագիրը, որից 5 տարին արտոնյալ ժամանակաշրջանում է, վարկի գործունեության ուղղությունը երկու մասի կարելի է բաժնել, 13.6 միլիոն դոլար պետք է ուղղվի ՍԿԱԴ համակարգի արդիականացմանը, և այդ համակարգով մեր հարավային Իրանի Իսլամական Հանրապետության և Հյուսիսային Վրաստանի Հանրապետության հետ համակցված համակարգի աշխատեցման ուղղությամբ կատարվող ծախսերին 200 կիլոմետրանոց նոր մալուխային ցանց է իրականացնելու, որը թույլ է տալու ըստ էության ավարտել ՍԿԱԴ համակարգի ամբողջական և լիարժեք գործունեությունը մեր հանրապետությունում, որը բարձրացնելու էլեկտրոէներգիայի մատակարարման և վերահսկման գործառույթների մակարդակը։ Երկրորդ բաղադրիչը 23.4 միլիոն ԱՄՆ դոլարի արժողությամբ, դա շինարարի և ագրարակի ենթակայարանների վերակառուցումն է, սա թույլ է տալու այդ հատկապես ագրարակի ենթակայանի վերակառուցումը թույլ է տալիս այդ տարածաշրջանում բարձրացնել էլեկտրոէներգիայի մատակարարման մակարդակը, նվազեցնել կորուստները և խափանումները։ Այս երկու վարկային ծրագրերի մարման տոկոսը ըստ էության 2% է, բավականին արտոնյալ վարկային ծրագրեր են, վարկային ծրագրերի իրականացումը նախատեսվում է ավարտել 19 թվականի դեկտեմբերի ավարտին։ Սա այսինքն 4 տարվա ընթացքում այս աշխատանքները, որը ես նկարագրեցի, պետք է ավարտվեն, և ինչպես ես այս 25 տարվա ընթացքում պետք է մարվի վարկը, որից 5 տարին արտոնյալ։ Սա է, շնորհակալ։